կորչել պտերիխուն թողնեի։ Պտե աչք պագեի կատարվածի վրա, վերսնեի Սպարտակիս որդուն ու ճամփանգնեի։ Հազիվ էր այդ աղջիկը համոզվել, չի մնացի տեսնեի ոնց եղավ։ Արդեն չեմ հասկանում, թե ինչ եմ անում, չեմ հասկանում, թե որն է ճիշտը, ավելի շուտ արդարացին։ Ինչ կատարվեց հետս։ Անգիտակից պարկար գետնին։ Ես ու խեղճի վանդ հերետել, քիչ էր մնում կողքը պարկինք։ Չէ, երեխուն տուր ինձ մոմ։ Ամա դու մի շարժվի, հա պարկի, պարկի, գործուն ես, ես ես երեխուն քեզ ինձ վատ չեմ նայում, հեղավ, դու մի շարժվի, ուղակի այնա չեմ կողմնորոշում, շտապուկնություն կանչենք, թե միշը զգա գնայեր մեր բժշկին բերի։ Մամ, ինձ ինչ ա եղել, որ բժիշկ ես կանչում։ Իա, հետաքրքիր աղջիկ ես, գիտես այ Բալա ջան, այսինքն գիտակցություն կորցնելը քիչ ա, հա, քո կարծիքով, էլ որ դեպքերում են բժշկի դիմում, ու մեռնեմ օրերիդ։ Ես առողջ եմ, իսկ իմ վիճակում գիտակցության կորուստը չարյաց փոքրագույնն ա, որ կարող էր լինել։ Այն ամեն ինչը, ինչ որ բերել եք իմ գլխին, այդքանից հետո ես առնվազն պիտի մեռած լինեի։ Բալիկ ջան, հլա լսի, քո մաման խելագարվել ա, բայց չասեմ էլի ում պատճառով ցավը տանեմ, չասեմ, հիմիկվանից կյանքը չթունավոր եմ, ոչ բարով խերով հերը տա, բա ինչ անեմ, գիտես ես ուզում եմ ոչ բարով լներ։ Մամ, ինչ, ինչ մամ, նայե, նայ ոնց ա պաշտպանում է ցավը տանեմ, ինչ անեմ, դու գիտես ես գոհ եմ, միլացի, միլացի բան եմ ասում, հլա լսի, նենց վիրավորված եմ, նենց վիրավորված եմ, դու նույնիսկ հաշվի չարար այն հորդ վիրահատված լինելու փաստը, այ նույնիսկ այդ հաշվի չարար, դու ստորացիր են խեղճ ու կրակ հորդ այդ Բալայանի առաջ։ Սպարտակի հայրը դեռ ըստեղ ա, ինձ ա սպասում։ Չէ, մի չէ, քեզ ա սպասում, նույնիսկ չսպասես գիտակցության գաս, սաղը սխառնվեցինք իրար մարդ, ես էլ իշկար չկար լցրեցի գլխիդ։ Հիմա համոզվեցիր Բալես, հա, հիմա համոզվեցիր, որ դրանք Բալայանները մեկը մյուսին չեն զիջում, բացավը տանեմ, մեկը մեկից կատարելագործված են։ Իսկ եթե դու կլինեիք, հերխուն կվերցնեիք ու կգնայիք, իսկ ինքը ինձ խղճալով դա չի արել, ու աստված գիտի, թե նրա համար ինչքան դժվար ա դա եղել։ Վայ, հերը ճիշտ ա ասում, է ճիշտ ա ասում, ու չի չափազանցնում, դու Բալայան ես, հա, դու դրանց բոլոր քայլերի արդարացումն ունես, դու դրանց բոլոր քայլերի մեջ մենակ լավն ես տեսում, ամեն անգամ էլ կներես, է, կապ չունի ինչ են անում, բայց կներես, ու զարմանալու չի, եթե դու այսքան բանից հետո այդ մարդասպան Սպարտակ չեղածին ես ներում, այս դեպքում Բալիկ ջան, խոսքերն ավելորդ են։ Ու դու այսքանից հետո ուզում ես բժիշկ կանչես, այդ բժիշկը հաստատ ինձ չի կարողանա օգնել, դուք բոլորդ միայն ճնշում եք ինձ, իսկ ես չեմ հասկանում ինչ անեմ, ոչ դուք եք նրանց զիջում, ոչ էլ նրանք ձեզ, միայն թե ես չգիտեմ երեխայիս հետ որ կողմ շարժվեմ։ Դե, այդքան էլ լավ չի, բայց որ ձեզ տեսնի, հաստատ մի անգամից կլավանա։ Բայց ախր միշտ ջան, որ լավ չէր, ինչ եք բերել տուն։ Դե լավ էր, ես վերջի դեպքերը ստիպեցին, որ վատանա, էլի։ Քելեք, քելեք։ Բալայան Յուրիկը գժվել էր, էլ աչքին բան չէր գալիս, ինքը պատրաստ էր հայտարարել տանոյի մասին, ես տեսա, որ նրա աչքերում էլ ուղ չկար, իսկ աղջկաս հաշվով միայն կասեմ, որ անուղեղ ապուշ եմ մեծացրել Բալայանների համար։ Պապ ջան, սանիկները դեկել ենք ես տեսնելու։ Նստի, նստի, Քավոր ջան, նստի։ Ուրախ եմ, Քավոր ջան, քեզ տան պայմաններում տեսնել։ Քավոր ջան, քեզ լավն էի, որ հիվանդանոցներից հեռու մնաս։ Նստեք։
Ուրեր թե մերնեի, պրծնեի, այդ հիվանդանոցներից էլ, այդ մարդկանցից էլ. Քավորջան, ի՞նչ ա եղել, որ տենց վատ ես տրամադրված, որ… Մամային ասեմ թող իշնի։ Չէ, լավա, թող մնա իր աղջկա ու թորան հետ։ Ապ… Ինչ արա, սրտովս գնացեք էլի, նոր են վիրահատվել, նոր են սիրտս փոխել, մի քիչ վիճակիս մեջ մտեք, են ապերախտ քուրը տնդեղա կյանքս ուտում դուստեղ, ինչ եք ուզում, արա ինձնից, թողեք մի քիչ սանիկներիս հետ շփվեմ էլի, մնում ես մնա, չէ, դավա այդ քաշին գնա։ Քավոր ջան, եթե դրամադրություն չունես, մենք կարող ենք հիմա գնալ ու հետո գալ։ Չէ, լավա, ցավը տալեմ, լավա։ Ձեզ աստված ուղարկեց, մի քիչ խոսեմ ձեզ հետ, շփվեմ, որ դուրս գամ իմ ես մեռած վիճակից։ Դե հիմա ասա, քավոր, ինչ ես դեռ չապակինված դուրս գրվել հիվանդանոցից։ Սիրտդ է, թե ոնց, քավոր։ Արա, չէ, իրականում դուք չեք հասկանում, այս մարդուն ինչ որ լրիվ ուրիշ հարց է տանջում։ Այսքան ցավը տանեմ, ոնց էլ հասկացար է։ Սատանա բալայան։ Քավոր ջան, ինչ որ եթե խնդիր կա, մեզ ասա, մենք սաղ կլուծենք միանգամից, կօգնենք քեզ։ Օգնել չենք կարող, Ֆրիկ ջան, բայց որ սենց խոսենք, շփվենք, կթեթևանամ էլի, արդեն լավ կլինի։ Հա, բայց արի ուզում ես, եթե բալայաններից պիտի խոսանք, ավելի լավ չի չխոսանք։ Ասա, Քավոր ջան, ինչ ա եղել։ Բայց Քավոր, դու չէիր ասել, որ խեղճացրել ես այդ բալայաններին։ Հա, ամել այն տղուն փակել ա տվել։ Բայց դա ում ա պետ, երբ որ տանդ մեջ սենց աղշիկ ունես, դա վաճանի մեկնա։ Ինձ թողած, մի անգամից անցնում ա բալայանների կողմը։ Վայ, բա Քավոր կինն ասեց, ինչ որ համ երեխուն, համ էլ իրան բերել եք ձեր տուն։ Բայց հերիք էր, որ բալայան Յուրիկը հայտնվեր մեր տանը, անմիջապես դավաճան աղջիկս անցավ բալայան Յուրիկի կողմը։ Մի վարկյան անգամ չմտածեց, որ իր պապան այս վիճակին հայտնվելը բալայան Սպարտակի պատճառով։ Ելը մի վարկյան, ես տենց էլ չհասկացա, հիմա դու աղջկանից տես նեղված, թե բալայաններից։ Սուտ ու փուչ աշխարհ։ Երբ որ երեխեն իր ծնողներից հրաժարվում ա, էլ ինչ պահանջես նրանից, ինչ… Ես իմ ամբողջ կյանքում կեղտոտվել եմ ու փող եմ աշխատել, ինչ գնով ասես, որ յոթ թփորտ կարող ա հերիքի, որ ոչ մի բանի կարիք չզգան, ոչ մի պրոբլեմ չունենան, բայց արի ու տես, որ իրանք թքած ունեն այդ ամեն ինչի վրա, թքած բառից բուն իմաստով։ Հիմա հարց եմ տալիս, բա ինձ մոտ հարց չառաջանա, ինքս ինձ հարց եմ տալիս, ինչի համար էի ես այսքան կեղտոտվում, ում համար եմ ես այդքան փող դիզել։ Բաբի, գնում տղեկի մոտ, չէ՞։ Ահա։ Բաբի, այնտեղ ուտելու լիքը բան կա, ինչի ես այդքան արել։ Ո՞նց արել, մե՞ որ դու տղեկի դպրոցն ես անցել։ Ինչ։ Դավ ջան, կապչունի ուրեն գնում։ Հո, դատարկ ձեռքով չեն գնա, դատարկով ու մոտ ա գնում, հմ։ Ուտելիքը իրանց դվեր եք տանում։ Դե նման մի բան։ Արի։ Հայ պապա ջան, քեզ չեմ խափի։ Ինչ չի, որ չեմ կարոտում քեզ, չեմ ուրախանում, որ գալիս տենում ես ինձ։ Բայց համեմ մանթը եմ ընգնում, որ կետ պաշտոնով ամենակն գալի մտնում ես ես խացերը։ Եա։ Դմե դանակ վերցրա կողի սիրտս էլի։ Դամ էդ ինչ էր որ ասիր։ Մենակ չասես, որ դու քեզ լավ ես զգում, որ գալիս ես։ Դու տղա ջան, հա, վատ չեմ զգում, որ ես պաշտոնով գալիս եմ ստեղ։ Ես վատ եմ զգում, որ դու ես ստեղ։ Ոչինչ, ժամանակա որ պապա ջան, ես որ չեմ պատրաստվում հանձնվեմ, ապրես ցավը տանեմ, այդ ինձ ուսադրում ա։ Ոս տղեսա էլի ինձ մի քիչ խեղճացնում այդքան բան։ Գնացել էի տղուտ հետևից։ Տեսա՞ր տղուս։
gânațele ei tăutu că nu ce berei mești un. Ես ինչ ունեմ, papa. Ել մի սկսի այդ տղա. Չէ կավ, չէ, երեխուն չի տվե, չէ, հետը, չգիտեմ էլ ինչ ասեմ տարան. Ատո չէ տղա ջան, ինքը գալիս էր, չենց է ճեպքիր հոր թապատ ջանքերին, բայց ինքը արդեն գալիս էր, գնաց երեխուն վերցրեց, իջավ ներքև. Իսկ դու որ սենց խոսում ես, երևում ա, որ չի եկել. Դայ բալամ, ինքը երեխուն վերցրեց, եկավ ներքև, պետքա դուրս գա ինք արդեն, բայց վատացավ. Ոնց է ինքան վատացավ? Դե, տղաջան, վատացավ էլի, ուշաթափվեց ընգավ, իսկ ես էտ չեիք կարող էտ վիճակում երեխին վերցնեի դուրս գայի, միտ ինձ համար ճիշտ չէր լինի. Ուշքի եկավ? Հետո? Դե, ուշքի չեկավ, ես տեսան ուղակի, չկարողացան այն ուղակի դուրս եկա, չիմացա ինչ եղավ, ու չէի կարա, ես ճեպքիրի պես սարպապիղ չէի, որ երեխին վերցնեի, մորից կտրեի ու դուրս գայի. Հետի կելներ իրա ոչով, որ ինք էլներ կո փոխարեն հաստատը տսկաներ. Դո ծավը տանեմ, ես չէի կարա տենց բանանեի, կարող եք դես ես ճեպքիրն եմ, աղջիկ ուղակի վրես ազդեց էդ աննասում է իր աղջկան հասցրեց էդ օրին. Չեր թողում, ա, որ կար? Չէ, տղա ջան, չեր թողում, դե գիտես իրա այժանագին ձևերով են, ամենա այժանագին ձևերով. Դու միշտ հեռախոսի համար կարաս ինձ ասես, տղա ջան? Քավոր ջան, էլ մի չի, մենք կգնանք։ Ա, ու այդ Բալայանների մասին էլ աշխատի շատ չմտածես, կես հազար տարի պետք չի, ամել էդ պես էդ ազատության մեջ ավելի շատ է ինձ պետք։ Հանգստացի մի են։ Ես իմ պեսում պատժելու լավ միջոց արդեն գտել եմ, ինքը ազատության մեջ չի լինի ու իրա երեխում չի կարողանա ոչ պահել, ոչ էլ սիրել, դրանից է լավ պատիժ, էդ ա դրա վերջը։ Ատե դրա հեն էլ շուն դարնա է, գնա Քավոր ջան, գնա պարկի հանգստացի։ Քեզ առողջություն Քավոր ջան։ Դե, դուք էլ մտածեք ձեր վերադարձի ու ձեր աշխատատեղերում նորից աշխատելու մասին։ Այդ մեկը կմտածենք Քավոր ջան, անպայման կմտածենք, բա ո՞նց, ու հետո էլ քեզ հետ, երբ որ կարողջանաս, արդեն ապակինված կլինես, լավ պայմաններում կնստենք, իրար հետ շատ բան կքննարկենք, չէ։ Հա, ձյաձ Յուրի, նորմալ է ամեն ինչ։ Ու ո՞նց է հիմա։ Ես իմ արկածա։ Չի ուզում բժիշկ կանչենք, կարող է ուզենակ իրա հետ խոսել։ Կարող է ուզենաս կնոջ հետ խոսես։ Ա, Միկայար ջան, տղա ջան, ուզում է իմանա, ո՞նց է, քեզանից իմացա, լավ է, ապրեց։ Ո՞նց է։ Ուշքի այկի ու պարկաց է։ Ինչը կա, վատացել է, բժիշկ մժիշկա, հիվանդա չեմ ջոգում։ Աղբեր ասեց, որ չէ, չի ուզել, որ բժիշկ կանչեն։ Ես, որ Էմիլին տեսա այդ վիճակի մեջ, խղճացի, տղա ջան, սենց որ շարունակվի կարող է հիվանդանա։ Դու գնա իր ճեպքիր հորը շնորհակալություն ասի։ Ինքն արդեն փոշմանել է, ինք արդեն որոշում էր կայացրել, որ պետք է գար մեր տուն։ Դա ինքը ինձ պետք չի է, պապա, ինձ իմ տղեն ա պետք, դու մենակ իմ տղուն խլի բեր մեր տուն, ինձ այս ինձ հերիքը, թող ինքն է մնա իր այդ հոր ճամբարում։ Տղա ջան, երկու վարկյան առաջվա քո ոչնչացված հայացքը ասեմ, թե իմ մեծ-մեծ ես խոսալդ, լսեցիր Էմիլին, վատա, քեզ կորցրիր։ Ամյատ էլ ասա մերա։ Տղա ջան, ինքնախապեությամբ չենք զբաղվելու։ Ուզում ես չխապեմ, չեմ խապի, պապա ջան, ես իրան սիրում եմ, ամել ատում եմ, ես իրա հարածից հետո ես իրան չեմ ներելու, դաժե մեռնելուցս հետո չեմ ներելու։ Չէ, տղա ջան, սխալ ես, վախը քեզ կբանտարկի, իսկ հույսը քեզ ազատություն կպարգևի։
Հել ես ասել, պապա ջան, բայց այդ հույսն էլ հանսպար չի։ Բալայան յուրին էր զանգել, ուզում էր իմանար ոնց ես։ Ձև էր։ Սպասիր, մամ։ Ասացի, որ պարկացես, ինքն էլ այդքանով բավարարվեց։ Դուք դրանց ջա, խաղերին մի խաբ նվեք, եղավ, մոտիկ-մոտիկ են անում, որ երեխուն առնես գնաս։ Չնայած դու առանց դրա էլ ես արդեն պատրաստում գնաս, հեն հայայա գնում էր էլ, ու ես արդեն սկսում եմ մտածել, որ դու, աղջիկ ջան, նորից Բալայաններին ես գերադասելու։ Մամ, չես ուզում ցածիշնես պապայի հետ լինես, սանիկները գնացին ու ինքը իրան այդքան էլ լավ չի զգում։ Տեսար, աղջիկ ջան, լավ չի զգում, իսկ հիվանդանոցից գալիս, հայրդ շատ լավ էր։ Մեջքիս բռնի։ Ինչ անեմ, Մեմուլ, շատ կուզեի ազատել քեզ ես փորձություններից։ Հնարավոր չի, մեր երկու ընտանիքներն էլ հավասարաչափ մեղսավոր են, ես արդեն չգիտեմ ինչ անեմ, ինձ կարող եմ դժբախտացնել, Սպարտակին արդեն դժբախտացրել եմ, բայց մի բան հաստատ գիտեմ, որ նույն կերպ երեխայիս հետ չեմ կարող վարվել։ Բաբի, տղայքին չեմ տեսնում։ Ես էլ, ուժեղ կլինի, որ ստեղ չլինեմ։ Բարև, բրատ։ Բարև, Չուտը։ Բարև ձեզ, կներեք, տղաները ստեղ չեն։ Մի երկու ժամ առաջ դուրս եկան։ Երեքն էլ։ Հա։ Որ մենք մնանք, մինչև իրենք գան, չենք խանգարի։ Բամո, չի ինչ խանգարելու մասին է խոսքը։ Մի ժոպե մտմոտենամ, ես եկամ, հա։ Մի բան էլ ասեմ, նոր գնացեք, ես ու Դավոն կարող ենք ձեզ օգնել։ Չէ, մերսի, կարիք չկա։ Չգիտի, որ ես մեր տղա եմ, ինչի ինձ Ճուտը ասեց։ Յա, քեզ խելոք պայ, չի կարելի։ Լավ, արի ես գնումները դնենք մի տեղ, գոգնոց կապենք ու անցնենք գործի։ Ти волос фарацрена. Рече. Хали бу му ես քեզ չեմ ներ. Դու չոք եւ չոք գաս մեր տուն մեկ. Ռո որս սարե բարա ոնց եմ գժվում արա։ Քիես քեզ վատը զգում որ էդի վատացել արա։ Հայն մտքից որ գիտեմ դու էլ ես վատար։ Ես տանը հազիվ մեկն ինձ սիրեց։ Իսկ հիմի եկ էլ թորանս ես դեմից, ես իմ թորանը կտանեմ, ուսնասնակով պատասխանն արջջջջջջջջջջջջ։ Ես երկու հրաշքներն էլ չկարողացան մեր տունը ուրախությամբ լսնել, որովհետև չափից դուր շատ թույն կա տարածված։ Ջոն, այն ինչ է։ Ձերոս թող։ Հա, հասնենք սենյակ թողն եմ, հացավը տանում։ Վարդուշ, ձերոս թող, դու գնա սենյակ, ես աղջկաթ հետ խոսալու բան ունեմ։ Լե, ինձ լսի, ոչ դու ես լավ, ոչ երեխին է լավ, երկուսիդ էլ հանգիստ պետք, համ էլ հազիվ սսկվելը, որ խոսես մարդ ես, մեկ էլ տեսար նորից գժվեց Բալայանների տուն գնալու ցանկություն հայտնեց։ Չջղայնանա սիրտը նոր են վիրահատել։ Ում համար ես ես տան մեջ արժեք չունեմ, թող վեր կենալ դավայը քաշի ես տնից, թող ձեռս։ Էմուլ, Էմուլ,
աչքերդ փակ գնացի տպավորություն ես թողնում։ Բայց մամայի ասացին հետևել է պետք։ Քեզ համար պիտի բժիշկ կանչենք։ Միշի երեխուն դիր այդտեղ դուրս արի։ Եթե ձայնս բարձրացնեմ, ոչ քեզ համար լավ կլինի, ոչ իմ, ոչ էլ քրոջդ։ Ուսամ դու էլ ձեր երեքի մասին չես մոռանա մտածել։ Հերիքա պապ։ Երբ դրությունը փոխվում է, սկզբունքներն են փոխվում։ Իմ սկզբունքները ըստ իրավիճակի միշտ փոխվել են։ Բայց կան սկզբունքներ, որոնք երբեք չեն փոփոխվում։ Ինչի համար ես հիմա ինձ դա ասում։ Կյանքում բացարձակ ոչինչ չկա։ Զավակը ծնողին կարող է դավաճանել ու նույնն էլ հակառակը։ Ես քեզ չեմ դավաճանել։ Ես օթերով չեմ ապրում։ Ու դա ինձ օգնում է շատ հարցերի պատասխաններ ստանալ։ Ինձ բոլորը դավաճան եք համարում։ Բայց իրականում դուք բոլորը եք ինձ դավաճանել։ Բարդա ինձ համար չեք հասկանում։ Կան մարդիկ, ովքեր նախընտրում են իրենց կորցնել խմիչքի թմրանյութերի մեջ, որպեսզի դուրս չգան կյանքի խնդիրների առաջ։ Ես այդ մարդկանցից չեմ։ Ես չեմ վախենում խնդիրներից։ Ես ուժեղ մարդ եմ ու պատրաստ եմ պայքարել մինչև վերջ։ Ու սուտ հարազատներով էլ ինձ չեմ շրջապատում։ Այդ սուտ հարազատներն էլ մենք ենք։ Եթե քո սիրտը Սպարտակի համար է ցավում, Բալայան, վերցրու ես երեխուն ու գնա այստեղից, առանց ինձ համար դարդ անելու։ Ինձ դուրս ես անում։ Ես բաց եմ խոսում։ Արդյունքում ոչ մի բան չէր փոխվելու, եթե նույնիսկ ես մեռնեի։ Մի որոշ ժամանակ կբաժանվեիր Բալայան Սպարտակից, սրանից մի քիչ ավելի երկար, հետո նորից կմիանայիր ու կապրեիր նրա հետ երջանիկ։ Ինչի երջանիկ? Որովհետև ես չէի լինի արդեն։ Սպարտակը սուրբ չի, պապ։ Մեզանից ոչ ոք սուրբ չի։ Ես չեմ ասում, թե ներել եմ Սպոյին, բայց ինչի պիտի իմ երեխան երջանիկ չլինի։ Երջանիկ լինելու համար մարդիկ պիտի ետ գնան ու ուղեն են ամենը, ինչ իրենց դժբախտության պատճառն է դարձել։ Իմ տան դռները բաց են, բայց հիշի, որ դուրս գալուցդ հետո իմ տան դռները հավիտյանս կփակվեն քո առաջ։ Գայինք ավել օգնող ձերքեր ունի, ոնց որ կարող
Մեկի տեղը 4 հատ։ Ինչ կպատվիրեք։ Ախպես, այդ ասում եմ, նստելուց հետո։ Լավ գույշ է։ Գույշ է ասեց, հաստատ։ Յա։ Ես ուր էի կորացներ։ Լավ էլ հարմարվել եք։ Ալեք չկարացի համոզեմ, որ ոչ մի բան չանեն, բայց որ ճիշտն ասեմ, ինձ լավ էլ օգնեցին։ Հարսի պես էլ այսօր այնքան հաճախորդ կա։ Դու ինձ մի բան ասա, մեր Դավան լավ է աշխատում, կարանք իրան գործի վերցնենք։ Հա, ընտիր, պրոստո հետս լեզու չի գտնում, չգիտեմ ինչի։ Դավ, ես կարոն լավ էլ տղայա, չի հետը լեզու չես գտնում։ Հա, բայց չասեցիք է դուք ուր էիք կորել։ Գնացեք նստեք մի հատ ձեզ պատիվ տանք հլը։ Համել կասենք ուր էինք։ Վրիկ, այսօր քո օրն է։ Էդ ի՞նչ կերար իմացար։ Նայի, քո երազանքների օրիորդն է գալիս։ Մրսեցի։ Դեբիլ։ Հետո էլ ասում էիր, մարդ ուրեմն ֆակտ սիրահարված է, ինքը իր հոժար կամքով եկել է։ Գնացի։ Սպասի, սպասի։ Հանգարդ ավել պակաշ չխոսաս ու մանավանդ չէ երկես։ Այմը գնա։ Վերջ ինձ ու Դավոյին կասեք ինչ աստեղ կատարվում։ Ֆրիկներ ա լիլիք թեղ։ Եէ, Դավոն նեղաստում ես, ոնց կրա ֆրիկը լիլիք գտնի։ Ես էլ վախենում էի, որ կարող էլ չգաս։ Ես էլ փորձում էի չգալ։ Բայց ինձ կարոտեցիր ու եկար, չէ՞։ Ավելի շատ քո խնդությունները կարոտեցի։ Խնդություններին։ Ես որ այդ աղջկա դեմ չարածած էի, այսօր չկարողացա դիմանալ, խիղճս չտարավ։ Ինքն էլ Սպարտակիս նման հայտնվել է անելանելի դրության մեջ։ Կարող է առողջական խնդիր ունի, որ գիտակցությունը կորցրեց։ Հա, նրա ծնողներին էլ շատ հետաքրքիր է իրանց աղջկա առողջական վիճակը։ Իսկ Սպարտակը ինչպես ընդունեց կատարվածը։ Դե պապա, Սպարտակը ոնց որ երեխա լինի։ Հա, ուզում էր ինձ համոզել, խաբել։ Մենի որ կնգա մասին իրա լսում, իրա կորցնում է։ Միչև Էմիլին հասկանա, թե իր հերը ով է ու ապաշխարած կգա այս տուն, յուրա դու կարող ես և պարտավոր ես աղջկատ որդուն բերել։ Ինչ այդիկ ինչան, որ վիճակը ավելի քաոսային դառնա։ Բայց ինչի, քաոսային ինչ կա, երեխեն օրենքով մերն է, իսկ թե կարպիչը ինչ ահաբեկումներ կանի, դա չպետք է քեզ անհանգստացնի ու կանգնեցնի։ Կարպիչը ինչքան վատ բան կարողացավ անել այս ընտանիքին, արեց։ Ամենասարսափելին դեռ առջևում է։ Ամենամեծ ու պայթունը վտանգզանքը դեռ գործի չի դրել ջեբգիրը, բայց առաջվա վախն այդ զենքի հանդեպ էլ չկա, չկացել է այ հեր։ Չեմ փակվել, պիտի գնանք։
Տղեն երբ է մեծանալու, մեծանա, իրապոչուր ապերիկի համար հոգ տանի, հացավը տանի, այմ սիրում տղաց, անպայման, բաված, Տերս, գանձս, հարազատս, պայլս, տերս, ճոն։ Խոսեցիք? Ինչ-որ պետք էր ես իրան ասեցի։ Ճոն, կյանքս։ Ես լավ չեմ, շատ վատ եմ։ Են ինչ որ լսեցի, դրանից հետո ես օթերով եմ ման գալիս։ Այդ լավ է, Վարդուշ ջան, օթերում ոչ մի բանի չես գտնի, հանգիստ կումա ֆրֆռա։ Դու Յուրին ինչ ասացիր։ Ես Յուրին շատ բան եմ ասել, նայած ինչ ես ուզում իմանալ։ Որ տանուն Բալայանը։ Վայ։ Տանուն Բալայանը։ Այ քեզ բան։ Ջոն։ Հա։ Տանուն, դու Յուրիին այդ մասին ասեցիր ու ահաբեկում էիր, որ տանուին էլ կասես դրա մասին։ Չէ, ցավը տանեմ, Վարդուշ ջան, հաստատ սխալ բան ես լսել, խառնում ես ինչ-որ։ Լսի։ Չէ, գոգուջը, ես կարող ա քո համար շաշ գեղացի եմ, բան չեմ հասկանում, բայց ին ինչ ես լսեցի, պարզ հասկացա, տանուն Յուրի Ապորինի տղեն ա, ու դու ահեր տալիս դրանով, ահեր տալիս Յուրին։ Արա լավ է յանում, հետո ուզածը տինչա։ Ուզածս էն ա, որ ուզում եմ, որ դու իմանաս, որ ես հասկացել եմ, դու ի սկզբանե գիտեիր, որ տանուն Բալայան ա, այո, ու դա օգտագործել ես բոլոր դեպքերում, Ֆրիկի ներկայացրեցիր որպես Բալայան, դրա դիմաց իրա ազատությունը պահանջեցիր, հետո Սպարտակին ու տանուին իրար դեմ հանեցիր, ու մի բան էլ ավելացնեմ, դու պատահական չէիր կանգնել այդ երեխի քինքավոր, հաստատ դու այդ ամեն ինչը անում ես քո շահերի համար։ Լսի Վարդուշ, ես աղջիկդ կյանքս քիչ գերավ, հիմա դու էլ բացերն ես լրացնում։ Տանուն Բալայանը, ես ապշած եմ, ախր ես քեզ լավ գիտեմ, դու ոչ մի բան հենց ընենց չես անում, քո ամեն մի քայլը իրա նպատակը ունի, ու ես հիմա եմ հասկանում, թե այդ ինչի պտի տանուն մեր աղջկա համար դեղ ու դարման լինի։ Լեզուտ կպոկեմ, քեզ մի քիչ կարգին պահի, ասում եմ, դու վախ չունես, դու բոլորին օգտագործում ես, անգամ հարազատ դստերդ, չմտածելով անգամ են սարսափած դու ողբերգության մասին, որ հանգարց կարող ա պատահի, որ ինչ-որ ձև տանուն մեր աղջկա կյանքում ինչ-որ տեղ գրավի, ու հանգարց բացահայտի, որ տանուն Բալայանը։ Բոլես ես տատիկը դվորոշել ա ինձ սպանի, բայց նախկան սպանել ես տատիտ իմ ձեռներով կխեղտեմ, եթե մի հատ էլ բերանը բացեց։ Ես կլռեմ, ու կփորձեմ ես ինֆորմացիան կուլ տամ, մարսեմ, կմարսեմ ու ձեն չեմ հանի, բայց ես քեզ հիմիկվանից ուզում եմ նախազգուշացնեմ, որ իմ լռությունը կխախտվի այն ժամանակ, եթե հանկարծ աստված չանի մեր երեխու ու տանոյի ճակատագրերը կապվեն իրար։ Դու չես հասցնի լռությունը խախտել, որովհետև ես բերանդ մեկ ընդ միշտ կպատեմ։ Արի Բալես, արի։
Բայց դրա կարիքը չի լինի հաստատ, որովհետև ես բոլոր դռները բաց եմ թողել աղջկան համար ընտրության հնարավորություն եմ տվել։ Այսքանից հետո դու հլը բողոքում ես Բալայաններից, հա՞։ Հա՞։ Ինչ ասես իրանց գլխին չես բերում։ Արիպարես։ Դար չեմ ուզում։ Բայց դու ես ուզել։ Ուշմանեցել չեմ ուզում, մերսի։ Պետ լինի ասա կտամ։ Մի ռոպե։ Դավ դուր թոմնա, դուր թոմնա, են չեմ կաչի։ Վերցրա։ Մերսի։ Այի պահանջները տրամաբանական ու սպասելի են, եթե մենք չենք կարող Սպարտակի տղային բերել, քանի որ նրան մայրապետք, ուրեմն լուսի երեխային պարտավոր ենք բերել։ Այն ոնց բերեմ այերը, որ այդ ճեպքիրը դանակը դեմատվել կոգորդիս, ես ոչ եմ վախենում այդ դանակից է, ես ինքս կարամ կանգնեմ, ասեմ տանուն իմ տղենա, կարա ես որ պրոստը ճեպքիրին դնեի ու թաղեի։ Ու այդ առայի, որ այո, տանուն իմ որդինա։ Չանես նման բան, քանի դեռ Սպարտակ ազատության մեջ չի։ Ես ամենի շատ վախենում եմ, որ հանկարծ Սպարտակը իմանա, որ այդ տղան իր եղբայրնա։ Դա ես էլ եմ վախենում, բայց մենք որ մեր վախի ձեռը կրակը չենք ընկել, դլանից դադար ենք ապրել։ Դա կլինի թոռանես երկրորդ մահացու հարվածը։ Ես վախենամ, այդ ժամանակ հաստատ ինչ-որ մի հատ անիմաստ քայլիկը գնա։ Ինչ քայլիկ, յուրա։ Թորը դարձեր տալիս, թե ումա պետք իրա ապրելը։ Եթե Էմիլին գալու ցանկությունա ունեցել ու հիմա լավ է իրան զգում, կարող է գալ։ Յուրային կարելի ասել, թող զանգի պայմանավորվի Էմիլի հետ կամ նորից գնա նրա ետևից։ Մի սխալ ինչերի բերեց։ Հեր ջան, ամեն վարկյան ես ինձ մեղադրում եմ, բայց դրանից բան չի փոխվում, հետևանքները չեն չկան։ Դեռ ավելի եմ թաթախվում մեր սխալների մեջ, ու դեռ չգիտենք ոչ սկիզբը, ոչ վերջը, քանի որ համոզված չենք վերջնականապես Անժելը մահացել է, թե ողջ է։ Հեր ջան, ես ինքը չգիտեմ, թե ինչ եմ ուզում, ուզում եմ նա ողջ լինի, թե մահացած։